բացատրական, ամեն մի հարցունի մեկ պատասխան, որպեսզի ավելի լավ հասկանաք ամեն ինչ և աշխարհում մեզ ոնց են ընկալում, ինչու ենք մենք էսպեսին, ինչու էսպես և այլն, և ինչ անեմ ինձնից, ինչ է հասնում, դրա համար ամեն մի հարցի համար գտնենք մեկ պատասխան, նախ քննարկենք ուսանողներին. Ուսանողները դա այն շարժիչ ուժն է, որոնք պետք է իրենց, հենց իրենք իրենց ապագայի համար և իրենք են այժմ դառնալու ծնող և պետության և երկրի շարժող ուժը, ոչնչով չեն զբաղում, մինչև Բագրատը չգնաց և սրանց դուրս չհանեց ինստիտուտներից, այսինքն սրանք ոչ թե ուսանողներ են, սրանք ոչ թե ազգի ներկայացուցիչներ են, սրանք ոչնչություններ են, որոնց ծնողները մի մասը հարուստներ, մի մասն էլ Ռուսաստաններում և այլ երկրներում շատ ներողություն հետևը քամուն տալով աշխատում են, որպեսզի սրանց նման լակոտները ստանան կրթություն, և այդ կրթությունը ոչինչի պետք չէ, միայն ամուսնության վկայական է, ավելի բարձր ինչ-որ մեկի հետ ամուսնանալու համար, ուրիշ ոչինչ, և սրանք իրենցից ոչինչ չեն ներկայացնում, և սա իրականում ուսանողություն չէ, սրանք ոչնչություններ են։ Վերջում կբացատրեմ ես ամենը, որպեսի ավելի լավ հասկանաք, հիմա էլ կասեք, բա նրանք ոտքի կանգնեցին, նրանք պետք է առաջին օրը, և որ 44 օրվա պատերազմը եղավ կամ թեկուս հենց Նիկոլի արտահայտությունների ժամանակ, ամեն մի բառը արտասահմանում, միշտ ասել եմ, ունի իր նշանակությունը, և ոչ միայն սրանք, բոլորի մասին հիմա կխոսեմ, և երկրի ղեկավար լինելով, թույլ տալով բազմաթիվ հակահայ և միևնույն ժամանակ մեկ այս կոմից խոսել, մեկ այն կոմից, մեկ բլեֆներ անել, սա մեր ազգին պատիվ չբերեց աշխարհով մեկ։ Ես միշտ ասել եմ, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը այդ 1000 հոգին միասին վերցրած ոչինչ չեն ներկայացնում, ինչ ներկայացնում է ձեր հեռախոսային և ընդհանրապես ինտերնետ բոլոր կապերը, նրանք բոլորի մասին ամեն ինչ էլ գիտեն, նրանք գիտեն նույնիսկ ինչ եք շնչում, ինչ շոր եք ուզում գնել, ինչ չգիտեմ ինչ եք ուզում անել վաղը, այդ ամենը գալիս է ձեր աչքի առաջ ձեր սմարտֆոններով, ձեր նույնիսկ կոմպյուտերների վրա, մոտ օրերս մի տեղ էի, որպեսի սա դուք լավ հասկանաք, և ոչ իմ հեռախոսն էր միացած, իմ հեռախոսը գտնվում էր երկու սենյակ այն կողմ, ոչ էլ ես այդ պահին ունեի կապի որևէ միջոց, այլ խնջույք էր, մասնակցում էի խնջույքի, և այդ խնջույքի ժամանակ տղաներից մեկը պատմում էր, թե Հնդկաստանում և Շրի Լանկայում է եղել այնտեղ այս մոստը և այլն այս տաճարը, հաջորդ օրը գործի տեղը բացելով իմ կամպյուտերը, որը արդեն շատ բարձր հսկողության տակ է և հանդիսանում է գաղտնի հիմնարկի կոնստրուկտորական կամպյուտերը, անմիջապես իմ էջի վրա եկավ, և որ փորձում էի արդեն մտնել կամպյուտեր, այդ նկարը, այդ մոստի նկարը եկավ, հաջորդը անընդհատ իմ հեռախոսի և իմ կամպյուտերի վրա գալիս էին Հնդկաստանի և Շրի Լանկայի նկարներ, ինչ եմ ուզում դրանով ասել, նրանք ամեն ինչ ձեր մասին, ցանկացածի մասին գիտեն, և նա, որ դուք տականք եք, դուք ոչնչություն եք, դուք ոչինչ էլ ձեզնից չեք ներկայացնում, դա փաստ է, իսկ եթե դուք ձեր ապագայի համար չեք պայքարում, 50-ից 70 տարեկան մարդիկ պետք է առավոտից իրիկուն միանային ազգային ժողովրդական բևեռը և այլնի, դա արդեն ձեզ պատիվ չի բերում և
ամբողջ ազգին չի պատիվ պետ։ Երկրորդը, նորից Բագրատի շուրջը համախմբվեցին Նարիմանովի նվագախումբը, կորել էին, չկային, ձեր, եթե ձեր լեզվով ասենք, ձեր մտավորականությունն է, ձեր արվեստի գործիչներն են, արեստավորները, իմ լեզվով ասած, որոնք Փինաչի արեստավորներ են, և նրանք նորից հայտնվեցին, ինչի չէին հայտնվում մինչ օրս, սկսեցին զորացրվածները բոլոր նորից ելույթ ունենալ, նորից քննադատել մեկը մյուսին, նորից մասնակցել, և այս տականքները, այս տականքությունը, այս ամեն ինչը, թե ով որ կողմից է խաղում, ինչ կեղտոտ քայլ է կատարում ազգին նկատմամբ, այս ամենը ոչ միայն մեզ դրսում է տեսանելի, այլև տեսանելի օտարներին, իսկ օտարների համար ամենակարևորը, դա ամենաբարձր արժեքը, դա ազգի պատիվն է, և երկրորդը վրեժխնդրությունը, եթե դուք վրեժխնդիր չեք, այլ ծամածրող պոռնիկներ եք խոսացող, դա ոչինչ էլ չի տալիս։ Եվ այստեղ նորից Բագրատի հավաքին հավաքվեցին բոլոր գողերը, բոզերը, զորացրված պոռնիկները, նորից սկսեցին ամեկը իր սազն առնել, իրենց երկը երկել։ Դա այդպես չէ, ազգը այսօր գտնվում է ավելի վատ իրավիճակում, քան գտնվել է մինչ օրս, թեկուս 1915 թվականին։ Իսկ այժմ վերլուծենք, թե ինչի մեր ազգի համար տեղի ունեցավ այս ամենը, և հայաստանցիների նույնպես նշեմ, այստեղ հավաքված են արդեն դրոշներով, արդեն փողկապներով, տարբեր Հայաստանի և Արցախի փողկապներով և այլն, այս երկու տականքը մինչև վերջ իրենցն են ասում, այստեղ ուսանողներին են համոզում, և այստեղ հավաքվեցին նրանք, որոնք պետք է հավաքվեին, այլ ոչ թե ազգը։ Ինչ է այսպես տեղի ունենում Հայաստանում, և սա ամենատաղտկալին է, որը մինչ օրս տեղի ունեցել հայ ազգի հետ, 30 տարիներում փչանալով հասակ այս ամեն ինչին։ Եվ ձեր դիմակները պատրելը դա մի գուցե ամենալավ քայլն էր, որպեսզի տեսնեին նաև աշխարհը գնահատի ձեզ, թե ով ով է։ Այժմ սկսենք սկզբից, որպեսզի ձեզ հասկանալի լինի, ձեզ համար այդպես էլ միգուցե հասկանալի չեղավ, թե ինչի Ռուսաստանը հայերի սպաս տվեց։ Եվ մենք քննարկում ենք Ուկրաինայի նախագաներին և այդ ժամանակներ Ռուսաստանի և Ուկրաինայի միջև ինչեր տեղի ունեցան, այս ամենը դիտարկենք շատ պարզ, շատ մատչելի ձևով և պարս աչքերով, որպեսի ամեն ինչ հասկանալի լինի։ Ինչպես մենք գիտենք, Կուչման հեռացավ, որից հետո Կրավչուկը նստեց 91-94-ին, նորից Մոսկվայի այդ լարներ շարժում, որից հետո Յուշչենկոն նստեց, իսկ Յուշչենկոն այս թվականներին նստելով ինչ տեղի ունեցավ։ Այժմ ամենակարևոր պահը այստեղ սա է, որպեսզի լավ հասկանանք, թե այստեղ իրականում ինչ է տեղի ունեցել։ Մոսկվան Բելարուսին տալիս էր ամենաէժան գնով և շատ ժամանակ էլ առանց վճարի գազը և նավթը։ Իսկ Սովետական Միությունից Ուկրաինայով էր անցնում մի քանի գծեր, 3 գծ էր անցնում Ուկրաինայով, և Ուկրաինան դրա համար պահանջում էր Յուշչենկոն, չգիտեմ լավ գիտեք կամ հիշում եք թե չէ,
Ինչես Բելարուսին տալիս էս պայմաններով, իսկ մեզ տալիս էս էս պայմաններով։ Եվ անընդհատ վեճեր նրանց մեջ, որ կկտրեմ այդ կապը եւ այլն եւ այլն, եւ Ռուսաստանը Ուկրաինային, ինչպես նաեւ Հայաստանին թանկներով տալով, Ուկրաինան չհանդուրժեց այդ ամենը։ Եվ Ուկրաինայում սկսվեց մեծ բողոքներ, նույնիսկ փակում էին գազամուղները, որպեսզի Եվրոպա չգնա, իրենք էին օգտագործում։ Ռուսաստանը Ուկրաինային գցեց մեծ պարտքերի տակ, 15 միլիարդի պարտքեր ուզում Ուկրաինայից, երբ որ Աֆրիկյան երկրներին կամ Ադրբեջանին 20 միլիարդից ավել օգնություն է տալիս իր նպատակների համար։ Եվ այսօր, եթե մենք մեղադրենք Ուկրաինային, թե Ուկրաինան ինչի անցավ այս կողմը, դա մի քիչ ավելի կլինի ոչ մարդկային, թեպետ ես միշտ ասել եմ, որ սա եղել է ռուսական և միայն Խրուշչովն է տվել Ղրիմը Ուկրաինային, բայց եթե դու ընդունում ես, որ Արցախը Ադրբեջան է, Պուտին, ապա սա էլ պետք է ընդունես, որ սա էլ Ուկրաինա է։ Հետո ինքը բերեց Յանուկովիչին, իր սիրելի Յանուկովիչին, որը ոսկե ունիտազներ էր տեղադրում իր տանը, նրա հեշպետն էլ չէր, նորից երկիրը գտնվում էր ամենածանր, ամենավատարագույն վիճակում բոլոր սոց երկրներից և հանրապետություններից։ Եվ Ուկրաինայում այսպես թե այնպես բունտ էր բարձանալու հակառուսական և Պուտինի դեմ, դրանից հետո նստեց այս նրանց ներքին գործերի նախարարը մի քանի ամիս, որից հետո Պարաշենկոին բերեց, Արևմտյան կողմը Պարաշենկոին, և Պարաշենկոի ժամանակ արդեն այստեղ տեղադրվում էին ամերիկյան սարքերը, սկելու Ռուսաստանը, Ռուսաստանի տարածությունը, միևնույն ժամանակ Ամերիկան և ջհուդները գնեցին 80% հողատարածությունները, որտեղ կուկուռուս եգիպտացորեն և ցորեն էր ցանվում, և այդ է պատճառը, որ այսօր Եվրոպայի գյուղատնտեսները դուրս են եկել, քանի որ արդեն ռուսները և ուկրաինացիք այստեղ իրար ռմակոծելով չի գնում Թուրքիայով դեպի Աֆրիկյան երկրներ, այլ աղբը վաճառում է Եվրոպայում, և Եվրոպայում մեծ բունտ է։ Այստեղ սա չի հարցը, որից հետո բերեցին նաև այս խեղ կատակին, պատճառը նաև, որ Ռուսաստանը հենց սկզբից դավաճանեց Ուկրաինային։ Ուկրաինային դավաճանեց, եթե Բելարուսը իրենից ոչինչ չէր ներկայացնում, Բելարուսին տալիս էս ամենացածր գնով, ինչ ես ինձ տալիս բարձր գներով, և որ իմ տարածությունը պետության մեջով էլ անցնում է մի քանի գազամուղ, նավթամուղ, ոչնչացնելով իմ տարածությունը, և միզերնի գներ ես ինձ տալիս, սա էր պատճառը։ Եվ սա փակելուց հետո Ուկրաինան Ղրիմի պատերազմը սկսեց Պուտինը, եթե Ղրիմի պատերազմը սկսում, ապա քու բոլոր նավթերը պետք է փակվի, և Դոնեսկ դնեի Պրոպետրոս, ոչ թե սա ուկրաինացիք էին իր այս տարածության ռուսների կամ այլոց նեղում, այլ հենց Ռուսաստանն էր ցանկանում կտոր-կտոր Ուկրաինան վերցնի, և ինչպես Հայաստանն է, այնպես էլ Ուկրաինան լավ եմ անում, այսպես պետք է անեմ, որը չստացվեց, նաև չստացվեց այս խեղ կատակի ժամանակ, ընդհանրապես չստացվեց դա։ Եվ այդ թվականներին նաև փորձեց արդեն Բելարուսով և սրանց կաշառելով Կալինինգրադով, որպեսի մտներ գազամուղը Լեհաստան և այստեղից մտներ Լեհաստան և գար այս երկրներ, այն ժամանակվա դրանց Լեհերի պրեզիդենտը Լեհ Կաչինսկին, նա դեմ կանգնեց դրան, և որին ռուսները, Պուտինը և իրենց պրեմիեր-մինիստրը Տուսկը սպանեցին ինքնաթիռում, սպանելով 110 լեհերի։ Դրանից հետո Պուտինը անցկացրեց այդ ամենը այսպես, բերեց Կալինինգրադով և ծովի տակով անցկացնելով տարավ Գերմանիա և որից հետո Անգլիա։
բայց այդ գիծը ծովի տակի շատ քիչ է։ Եվ Պուտինը հարձակվելով վերջին անգամ Ուկրաինայի վրա մտածում էր նաև այն տարբերակը, որ հնարավոր է, որ այստեղ էլ ոչինչ չլինի, բացի դա իր գազը և նավթը վաճառի Ադրբեջանով գա և Վրաստանով, Թուրքիայով մտնի Եվրոպա այդ գազամուղը, դրա համար Ալիևը պահանջեց և հայերին այստեղ շերտվա տվեց Պուտինը։ Սա է ամբողջ խաղի իմաստը, իսկ արտասահմանը, երբ որ կառուցելու է այդ երկար գիծը, մենք նույնպես միգուցե այդտեղ ամենավատար իրավիճակում պետք է գտնվենք, կամ մեզ պետք է ոչնչացնեն, բայց նաև իմ վերջին տվյալներով, որ այդ նոր արագընթաց երկատգիցը պետք է գա Թուրքիայով, Իրանի վերևով և պետք է անցնի Թուրքիայով, Իրանով և պետք է անցնի այս հանրապետությունները, Ղազախստանից հետո Մոնղոլիա և Հակառակ կողմից է մտնելու, քանի որ գետնի տակի այդ թունելների մեծածավալ գումարները, որ տվել է Չինաստանը, փլուզումներ են տեղի ունենում, 3 թունելներում արդեն մեծ կատաստրոֆաներ են տեղի ունեցել անվերադարձ, ծովել է մոտարապես 11,000 մարդ այդ թունելներում, և այդ թունելները իրենց չարդարասեցին այդ ձևով, դրա համար Մոնղոլիան, Ղազախստանը և Մոնղոլիան և Չինաստանի հյուսիսով եկող ճանապարհը դա ամենա իրենց համար լավագույն ճանապարհն է, թեպետ այդ մասին ես իմացել եմ մի քանի օր առաջ, որ Չինաստանում այդ գաղտնի փորահատումները, որ կատարվում է, 266 կիլոմետրի վրա մեկն է այնտեղ, վթարի ենթարկվել, ամեն ինչ փլվել է դրանից հետո և մնացել են տուպիկում մահացել և շարժում չկա այլևս, մի քանիսն էլ ոչ թե վերացել են, այլ ընդհանրապես անհետացել է, չեն կարողանում նաև կամ ներս խուժել, կամ գտնել հետքը և նույնիսկ չեն էլ կատարում այլ գործողություններ, քանի որ նրանք գտնվում են ըստ իրենց կատարած փորձերի, դրանք արդեն ծովի մակարդակից և իր գլխին ժառերը 1.5-2 կիլոմետրից ավելի բարձր են գտնվում, և այդտեղ արդեն երկրագնդի և այն, որ միշտ ասում է չկա գրավիտացիա, այլ ուժեր են, ցես լրիվ չբացադրեմ, նրանք պետք է իրենց գործողությունը կատարեին և միևնույն ժամանակ բարձր ջերմաստիճանները և արտահոսքը և մագնիսական դաշտի և նաև երկրի տետե դաշտերի, և դա այդպես էլ պետք է վերջանար, քանի որ նրանց այդ էլեկտրոնիկական և չինական այդ թեկուս ամենալավ մետաղներով ամեն ինչով կառուցված էլ լիներ, այդքան խորը նրանք չեն կարող այդ հորատումները կատարել, դրա համար մնաց վերջին ճանապարհը Ղազախստան Մոնղոլիայով, և Իրանի արժեքը այս 2 օրը մայիսի սկզբներին շատ բարձացավ, և գալու է այս ճանապարհով, մենք այս արանքից դուրս ենք գալիս, և ավել լավ է դուրս գանք, և ինչ-որ մի փոքր հնարավորություն, որպեսզի մենք կարողանանք նաև գոյատևել, ապրել այս անողոք և հոշոտվող աշխարհում։ Եվ այստեղ Բագրատյոնի կատարած այդ միտինգներում Բագրատյոնը երբեք չխնդրեց այս անձնավորությանը, որը սա իրական Հայաստանն է, սա փաստաթուղթ է, սա նույնիսկ եթե աշխարհի տերերն էլ ցանկանան մեզ ոչնչացնել, նրանք երբեք դեմ չեն կարող կանգնել, դա նրանք դեմ են որ իրենք կմատնեն իրենց դեմքը, թե իրենք ովքեր են, այս փաստաթղթին
ոչ ոք աշխարում չի կարող դեմ կանգնել, եւ սա է մեր փաստաթուղթը։ Եվ այս փաստաթուղթը նրանք ստեղծել են նրա համար նաեւ, քանի որ մենք հաղթել ենք առաջին համաշխարհային պատերազմում հաղթողների կողմն ենք, բացի դա, որպեսի Ռուսաստան, Թուրքիա, Հայաստան, Ադրբեջան անընդհատ լինենք իրար հետ, կամ կռվի, կամ մեկ անցնենք ես կոմը, մեկ այն կոմը, և մենք էլ չզարգանանք այդ ընթացքը, սա այդ փաստն է։ Իսկ եթե մենք դիտարկում ենք Բագրատի Հայաստանը, Բագրատի Հայաստանը լինելու է այսպես, որը դա Պուտինյան ծրագիրն է, ոտքի կանգնեք, ինչ են ցանկանում անել։ Այս տականքաբանությունը սրան ձեռք է տալիս, որ լինի հզոր Հայաստան, 10,000 քառակուսի կիլոմետրով։ Կտրում են այստեղից Ադրբեջանի համար, քանի որ մինչև Իջևան գալիս էր ադրբեջանական երկարգիծը, որը նաև Վանաձոր Գյումրիով կանցնի և կգնա Թուրքիա։ Սա Պուտինի համար առաջին լավկիսն է դուրս գալու։ Այստեղ Վրաստանի հարցը մի քիչ կասկածելի է, քանի որ վրացիք այդքան էլ հայերի նման փողով չեն ծախվել և կարող են ոտքի կանգնել։ Երկրորդը, որպեսի Զանգեզուրը տա, և երեք զանգեզուրային ճանապարհներով Զանգեզուրը արդեն ընդհանրապես մերն էլ չի լինի, այսպես նորից կապ ունեն, թեպետ ռուսների համար Աբխազիան տալով ամենալավ իր կապը Վրաստան, եթե Աբխազիան տալիս էր, Աջարիայով գալիս էր Թուրքիային միանը։ Ինչին ա սրան գնաց, նաև ասացի, որ Ուկրաինային, նույն Հայաստանի նման ամենաթանկներով վաճառելով, Ուկրաինան կտրեց կապը ընդհանրապես Ռուսաստանի հետ։ Հա, թե ով է տականքը և ինչ է կատարում։ Եվ այստեղ այս բոլորը պետական և համաշխարհային հանցագործներ են։ Սրան և այս բոլորին պետք է մոտ օրերս նաև պահանջեն իրենց ռեյտինգը բարձրացնելու համար ԱՄՆ-ը և Եվրոպան, որպեսի տեղում սրանց դատավարությունը գնա, նույնը սրանը, նույնը թեպետ սրանը այժմ դեռ թողնում են, նույնը դրանց։ Եվ այս ամենը, երբ որ մենք քննարկում ենք, նաև այստեղ պետք է հասկանանք նաև մեկ այլ քայլ։ Լիմկինի ինստիտուտը, եթե դուք կամ ձեզնից որևէ մեկը չի կարող, կարող ես ժխտել, որ ես իմ ամբողջ 91 թվականից մինչև օրս միշտ ասել եմ, որ սրանք օտար երկրյա լրտեսներ են, կարող եք ինձ մեղադրել և ընդհանրապես վարվել որպես սրանց հետ։ Հիմա ներկայացնեմ, ամբողջ աշխարհին էր հայտնի և Հայաստանի բոլոր ԱԱՑ-ներին հայտնվել է ԿԳԲ-ի գործակալ, Մուսսադի գործակալ, Ստամբուլի արևելյան մասոնական խմբի անդամ, Հայաստանը կործանող ամենամեծ տականք ներկայացվել է։ Ինչի պետք է Լիմկինի ինստիտուտը այսօր ասի, որ սա Թուրքիայի գործակալ է, թեպետ բոլորդ էլ գիտեիք, և բոլորս էլ գիտենք, որ նա Թուրքիայի գործակալ է, ազգությամբ թուրք։ Երկրորդը, սա Բաքվի ԿԳԲ-ի գործակալ, ռուսական ԿԳԲ-ի գործակալ, ազգությամբ ազերի, մի քիչ հայ և հայի հրեական ծագումով, ամենախիտրիներից մեկը նաև սա է, Մոսկվայի և Բաքվի ԿԳԲ-ի գործակալ, ամենահավատարիմը Մոսկվային ես երեքն։
Երբ որ Լևոնը պատրաստում էր Վանոյի հետ սրան, սա նույնպես հանդիսանում է Բաքվի Թուրքիայի գործակալ, ինչի համար Թուրքիայի գործակալ, Լևոնը եւ ինքը այս իրեն նստած 6 տարիների ընթացքում 57 անգամ կոնկրետ թվով եղել են իրենց մասոնական ընկերության հավաքներին Ստամբուլում։ Այստեղ հարց նաև, բացի սրանց, երբ որ աշխարը պետք է դատի, աշխարը պետք է դատի վերացնի սրանց և սրանց գումարները վերցնեն ամերիկացիք, անգլիացիք, իսկ մեզ մնա միայն հիշողությունը, որ սրանք լրփի լակոտներ են, ազգադավ կամ պորնիկներ, սա է հարց։ Բայց այսօր Հայաստանում չի կատարվում նա ԱԱՀ-ի պետը, ԱԱՀ-ի պետը ավելի արագ պետք է դատվի և գնդակահարվի, քան Նիկոլը, քանի որ իմանալով հանդերձ, քանի որ ԱԱՀ-ն բոլորն է հսկում, իմանալով հանդերձ, որ Թուրքիայի գործակալը ոչինչ չի կատարել։ Եվ Նիկոլը, ես սրանից դեռ 18 թվականին եմ ասել, որ Լևոնի հետ գնում է Թուրքիա մասոնական խմբերին մասնակցելու, և Նիկոլը, թեկուզ Աշոտիկին էլ դնեն Գյուլեն, ասեմ պետք է Հայաստանը վերացնես, թե Աշոտիկին Գյուլենք, թող Հայաստանը մնա, կասի Աշոտիկին Գյուլենք, քանի որ մասոնական խմբի անդամ լինելով, նա կարծում է, որ մասոնները աշխարհի ամենահզորներն են, ինչ ուզենք կատարեն, և դրա համար էս լակոտը, այսպես թե այնպես Հայաստան տանում էր կործանման, և իր այդ խմբի անդամները բոլորը պետք է գնդակահարվեն։ Պարոն, դու տեղյակ էիր, Էրեբունի օդանավակայանից պետք է ռուսներին անհապաղ վերացնել այդ տեղից, և Նիկոլի անձնակազմի ինքնաթիռի բոլոր անդամները նույնպես գնդակահարության հոդվածի տակ են, քանի որ նրանք թեկուզ գաղտնի, թեկուզ այլ կառույցների չեն հայտնել, որ Նիկոլը գաղտնի գնում է Ստամբուլ մասոնական հանդիպումներ։ Նույնը գլխավոր դատախազությունը այս պորնիկից առաջ և ինքը նույնպես գնդակահարության հոդվածի տակ են։ Նույնը երկրի զինվորական պաշտպանությունը, գլխավոր շտաբը և այս տականքը նույնպես։ Եվ այստեղ ներկայացել են միայն ՀԿԿ-ին, բոլոր նախկին ու ներկա պաշտոնյանները, հասկացեք, ինչի Լիմկինի ինստիտուտը պետք է ասի և սա ինչ է։ Եվ որ ես հայերիդ միշտ ասում էի, չկա մի սնայպեր, թեկուս հենց սրան, թեկուս ամենավերջի դեպուտատին, որ Գյուլեք, որ հասկանամ, որ Հայաստանում մարդ կա, սա այդ մասին է։ Այս ինստիտուտը, որը խոսում է, կարդացեք ինչ է իրենից ներկայացնում, և կտեսնեք, որ այս կառույցը իրականում ներկայացնում է և թեքում մրում և ազգերի և ցեղերի, սա այստեղ այս տականքի հարցը չէ, սա այս 10 միլիոն հայերիս հարցն է, որ սա բարձացել է, որ մեր մեջ ասել սա ոչ տղամարդ կա, ոչ նորմալ հայ կա, բոլորն էլ համաձայնվել են, որ թուրքական գաղութ ենք դառնալու և այլն։ Դրա համար, երբ որ ասում եմ ազգը, սրանք, դուք ազգ չեք, դուք միայն Սերժի կամ Ռոբերտի հրահանգով եք ոտքի կանգնել կամ ես տականք, կամ բոլորը։ Եվ նույնը այստեղ ես խոսող ես բոլոր պորնիկներդ։ Եվ դերասաններ վերցնեմ, թե ում վերցնեմ, թե ուսանող վերցնեմ, ես ամենը կեղտոտ խաղ է։ Եվ աշխարը մեզնից սպասում է ճիշտ և լավագույն որոշման։ Իսկ այսօր կասեք ինչ կառաջարկեիք։ Ես կառաջարկեի այս մարդուն, որպիսի հավաքվեիք նրա կողմը, այս մարդը լավն է, վատն է, ում մարդն է, դա նշանակություն չունի,
Նա փաստաթուղթ է կարող է աշխարհով մեկ հրատարակել, որ սա մեր փաստաթուղթն է, մեր երկրի տարածության և սամանների ձևի փաստաթուղթն է։ Երկրորդը Անդրեաս Ղուկասյանին և ազնիվ մարդիկ, որոնք չեն եղել այդտեղ, թող որոշի ազգը, բայց ոչ այս ոմանքներից որևէ մեկը, ոչ սրանք, քանի որ այս ամբողջ տականկությունները թեկուզ բարձր մակարդակի սովորած լինեն, այս տականկությունները մեզ խայտառակ են անելու աշխարհի առաջ, որ հայերը կզող, հայերը ոչնչություն, հայերը տական ազգ են։ Եվ որ ես ասում եմ, թեկուզ ցանկա, եթե սուտ եմ ասում, ասեք սուտ է ասում, Հայաստանում ես մոտավորապես գիտեմ ազգասեր մարդ, մոտավորապես 13, եթե չեմ սխալում, կամ 14 սնայպեր, որոնք բարձր մակարդակի սնայպերներ են, վաղոց կարող էիք այս ամենը կատարել, և աշխարհը սպասում եմ, որպիսի հայ ազգը ոտքի կանգնի, հայ ազգը ցույց տա ով է ինքը, և ընդունի ժամանակավոր օրենք բոլոր պետական հանցագործներին, պետական գաղտնիքները հանձնող և պետությունը վաճառող անձնավորություններին բոլորին գնդակահարել ընտանյոք հանդերձ, և կտեսնեք, որ ամբողջ տեսերքը ձեզ ինչպես կնայի։ Իսկ այսօր թե նստած եք, թե 5000 զովասների, թե 15000 վիրավորների ընտանիքներ ու բարեկամները, եթե ձեզ ես հաշվել եմ մաթեմատիկորեն, որքան մարդ եք կազմում, բոլորդ միասին և պատերազմում մասնակցած և այլ վնասվածքներ և 30 տարում, բոլորդ իրար հետ կազմում եք մոտավորապես 200,000 մարդ, այդ 200,000-ով, այդ 30,000 ոստիկաններին էլ ոտնատակ տալով պետք է գնայիք և իրական կառավարություն ստեղծեք, ոչ թե այս տականքաբանությունը մնա, և այսօր էլ Բագրատյոնին հանել են, որպեսի Բագրատյոնը Նիկոլի նման նույն կապկություններն անի, այս է հարցը, այստեղ սա ինչ է իրենից նշանակում, դուք կարդացեք, որ չասեք ես ասացի, կամ ում հրահանգով է սա արդեն սրան անվանում Թուրքիայի գործակալ, Էրդողանի գործակալ, հասկացեք, որ աշխարում բոլորը ներում են նրան, ով ճշմարտության կողմն է և ով կատարել է ամենավեհ քայլը իր ազգի, իր պատվի, ամբողջ մարդկության ճշմարտության պատվի համար և ազգադավներին, օտարերկրյա լրտեսներին և նման տականքներին բոլորին գնդակահարել է։ Չկարծեք, թեկուզ ես ասել եմ, դուք կարող էիք հասնել Բաքու, ենտեղ թողնել ոչ մի մարդ կամ երկու մարդ, եթե աշխարհը ձեզ մեղադրեր, գցեիք ին վրա, ես կվերցնեի, որ ես եմ դա կատարել, աշխարհը ինձ կողջուներ, որ ես դա կատարել եմ, դուք չեք հասկանում, ես նժդեի գաղափարախոսությունը, անձամ նշտեի ով լինելը, ավելի շատ եմ ուսումնասիրել, քան Հայաստանի 99%-ը, բայց նշտեղը ունի նաև մեկ թերություն, օցի ճտին պետք է վերասնես, որպիսի նոր օցեր չլինեն, ոչ միայն օցին, այլ նա օցի ինկուբատրին նույնպես, իսկ սրանք նորից նույն տականքներն են ծնել, և դրանց եթե չվերասնես, նրանք վաղը իրենց գենի մեջ կա, որ նույն կեղտոտությունը պետք է կատարեն, և սրանց պետք է անմիջապես վերացնել, կտեսնեք, եվ որ իրական կառավարություն կազմեք, սրանք մեկը մեկին ինչպես է պաս տալու, ինչ եմ ասում, դուք այս պահին Հայաստանում սա կատարեք, դուք հետ կբերեք 104 միլիարդ գումար սրանց տարածները, 104 միլիարդ գումար, և ես պորնեկաշարքի մոտ եղասնել հետը, միգուցե
40-135-140 միլիարդ դոլար և Հայաստանը կծաղկացնեք, իզե թե սա դուք չարեցիք, աշխարը էսպես թե ինպես դա պետք է կատարի տերերը և մնալու եք որներդ բաց և նորից տերերից կախված, վարկեր պետք է տան վարկերի տակ ճառակ, իսկ սրանք տարել են այդ գումարները և պետք է այսօր, ինչ եմ ասում, ուժային ժամանակավոր կառույցները բերեք դրսից, նրանք ովքեր պետք է որոշում ընդունեն ում գնդակարել ում 100 տարի կամ ծման նստեցնել, Վարդան Ղուկասյանն է դրա համար խնդրում օր-օրի, որ բոլորին գիտի, խնդրեմ ես էլ կարող եմ գալ և ամենադաժան օրենքները ես կարող եմ ընդունել և ես իմ ձեռքով կարող եմ ոչնչացնել այս տականքներին մեր ազգի պատիվը փրկելու համար։ Իսկ ներսում մեկդ մեկի խնամի բարեկամ եք, ես այստեղ ոչ մի խնամի բարեկամություն չունեմ, նույնն էլ Վարդանը չունի Ղուկասյանը։ Եվ այսօր Բագրատյանին հանեք և միացեք իրական հայկական ուժին, միացեք այս մարդուն, Անդրայս Ղուկասյանին, և ընդեղ կան նաև մի քանի ուժեր, դուք ինքներդ որոշեք ում, սա է փաստաթուղթը, ով կարող է աշխարին ներկայացնել և Ադրբեջան, Ռուսաստան, Թուրքիա կզեն մեր առաջ, իսկ այսօր Նիկոլը կզծրել է ամբողջ ազգին և դարձրել է չմու, մենք ամաչում ենք դրսում ձեր պատճառով, այսքանը։